2019 թվականի հունվարի 14-ից մինչև 2020 թվականի նոյեմբերի 4-ը։ Դրանից հետո իմ պաշտոնավարման շրջանում է բազմաթիվ ալիքներ են ունեցել խոսելու սահմանադրական դատարանի դեմ իրականացվող գործողությունների, սահմանադրական փոփոխությունների եւ այլնի վերաբերյալ հետևաբար իմ ոչի կարելի մեկնաբանել, որ ես ընդհանրապես սահմանադրական դատարանի վերաբերյալ որևէ կարծիքի միջև չեմ արտահայտել։ Խոսքը վերաբերում է դրան, թե ինչքանով կապ ունի ենթադրենք սեպտեմբերի 17-ի կամ օգոստոսի 28-ի ելույթները, ամենադեպս ինչ-որ ներկայացվեց բացարձակապես կապ չունեն Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանային հանձնաժողովների գործունեության կանոնակարգի սահմանադրության համապատասխանությանը վերաբերող գործի քննության հետ, այսինքն սահմանադրական դատարանի դատավորների նրանց պաշտոնավարման օրինականության հետ կապված խնդիրների ես բազմիցս եմ խոսել, բայց դա կոնկրետ այս որոշման համատեքստում չի ներկայ, իսկ մեղադրանքը վերաբերում է այդ որոշման համատեքստում հնչեցված կարծիքների եւ այլն, հետեւաբար դրանք ստեղծան առաջին չեն, այսինքն ցանկացած տեսակետ առհասարակ որտեղ ես խոսել եմ գործածել եմ սահմանադրական դատարանի եզրույթը կամ դրա վերաբերյալ կարծիք եմ այդտեղ, դա խոսքի ազատության սահմանադրական իրավունքի շրջանակներում այն որևէ կերպ դա չի կարելի դիտարկել, հատկապես այն քրեական օրենսգրքի հոդվածում 450 հոդվածի մասին, որը վերաբերում է կոնկրետ դատավորների մասին ճշտված ճարտարապետ տեղեկություններ տարածելու, այնպես որ դատարան ուշադրություն ուզում են գրավել այն հանգամանքի վրա, որ առհասարակ ներկայացված ապացույցները մեղադրանքի որևէ կապ չունեն։ Ես ճիշտ ասած մեծ հաճույքով եմ ընկերում այդ մեջբերումները, որոնք ելույթից ներկայացնում էր հանրային մեղադրողը եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել դրանք եւս մեկ անգամ նաեւ իր ձայնի իր գեղեցիկ կարողանությամբ ներկայացնելու համար շատ տպավորիչ է նաեւ այդ մեկնաբանությամբ լսել իմ ելույթները, բայց ես անհամբեր սպասում եմ թե ապացույցի եկան ներկայացվելու եւ ցավում եմ որ առայժմ որևէ ապացույց չի ներկայացվել, որովհետեւ թե ինչ ելույթներ եմ ես ունեցել, դրանք պետք չէ ներկայացնել որոշակի սխալություն ընդորում հատվածաբար։ Դրանք միջև հիմա համացանցում հասանելի է YouTube-յան տեսանյութերը հայտնի ցանկացած մարդ կարելի է դրանք ծանոթանալ, այստեղ խնդիրը հետևյալն է, եթե դա ներկայացնում որպես ապացույց, ինչ է դրանով ապացույցում, այսինքն ապացույցը ես խոսել եմ, այո, ես իմ ելույթները դրանք կան հասանելի են այնքան ինչքան որ դրանք կան։ Հիմա պետք է իմ կարծիքով հանրային մեղադրողը ներկայացնել, թե դա որքանով է հանդիսանում ապացույց այն մեղադրանքի հետ, որ կարող լինել, կամ քրեական օրենսգրքի այն հոդվածի հետ, որը դա կարող դիտի որպես ապացույց։ Ցավոք սրտի ճիշտ ասած, դες որևէ ապացույցի չհանդիպեցի։ Դատարանի ուշադրությունը ուզում եմ հրավիրել նաև հանրահավաքի վրա, որ բոլոր ներկայացված այս ապացույցները, որոնք հարգարժան հանրային մեղադրողը ներկայացրեց, դրանք ավարտվել են արդեն նոյեմբերի 14-ին, այսինքն նոյեմբերի 14-ից հետո այլևս որևէ ապացույց ձեռք չի բերվել։ Կարևորը նաև այն հանգամանքը, որ բոլոր ապացույցները դրանք միայն Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Սամվել Առաքելյանի կողմից իր դրությանը կից ներկայացված տեսանյութերն են, այսինքն նախաքննական մարմինը սեփական ջանքերով որևէ ապացույց չի ձեռք բերել, չի հետազոտել, այսինքն բավարարվել են միայն դրանով, ինչ որ ներկայացրել է Սամվել Առաքելյանը։ Դե ինչքանով այլ Սամվել Առաքելյանը ներկայացրած հաղորդումը հանցագործության մասին օրինական, օրինաչափ, ինչքանով որ դա պետք է դիտարկվեր, մենք արդեն դրան անդրադարձել ենք, դատարանել թողել այդ մի րոպե սպասեք, հարգելի հանրային մեղադրող, հեռախոսով չի կարելի խոսել։ Հեռախոսով չի խոսում, հա, դե մի խոսեք։ Շարունակեք։ Այսինքն բացի ինչքանով դա է օրինական, դա այլ հարց է, բայց դրանով են միայն սահմանափակվել, եւ ինչն է հետաքրքիր։ Նոյեմբերի 14-ին այդ ապացույցների հետազոտության գործընթացը ըստ էության ավարտվել է եւ ապացույցները հետազոտող քննիչը որևէ որոշում չի կայացրել պատվարժան դատարան, ոչ վկաներ գրավելու, ոչ Պարոն Մազարյան, դատարանը ձեզ ընդհատում է, դատարանը ձեր հայտարարությունը ունկնդրեց ըստ էության ապացույցին վերաբերել, եթե ավելացնելու բան ունեք հիշյալ ապացույցի հետազոտման հետ կապված, խնդրում եմ կատարեք, եթե ոչ, ձեր խոսքը պահեք, ձեր ցուցմունքում ամբողջությամբ կհայտնեք։ Պատվարժան դատարան, քանի որ հանրային մեղադրողն ասաց, որ արդեն ավարտվեց ապացույցը։ Զտուցանը, արձանագրություն։ Շատ։ Շատ քաշ պատվարժան դատարան, ես